Parafsir eliner, mezi hamar aysor bidigartam yepratis, kirken, chorort kuluche, dastin chorort, minchev dastin vetserot hamanere, yegekle senk mer derochoske. Art menk vor med kahanabed unink, yerginke katat, hisus, hisusa, aso vortin, amur prenenk, mer tavantuchuna. Kanzi vochte ein bisi kahanabed mu unink, vor garok chilla, mer de garok chunnerun, Garegits la Haba ink amen gerbov, ports araze mezineman, pites arans mergi. Ustial Hamartaguchunov, modenank, shenorats atorin, vorbesi vormuchun, antunink, u shenork ketnenk, betgerads aden mezioknelu. Dere ordne, ir subhoska. Ուրեմն գիտենք, որ հին ուխտին դակ ասո ժողովուրդը պետք է զոհեր մատուցաներ, պետք է գենցանիներ փերեին, որ զոհեին, որպեսզի իրենց մեղքերը մաքրեն եւ փրկվին։ Բայց գիտենք, որ մենք նոր ուխտին դակ ունենք մեծ քանաբեդը, որ գլա Հիսուսը։ Գիտենք, որ Հիսուսը գլա ոչ միայն զոհը, որ իր յանքը գզոհե մեզի համար, որ իր արյունը գտապե, որ մեր մեղքերը մաքրե, Հայց նաև ինքը գլա մեր մեծ քահանաբեդը։ Եվ այս գերբով մենք կստանանք օրդնություններ եւ շնորհներ Հիսուսի միջոցով։ Ուրեմն ինչ ասել է, որ Հիսուս գլա ոչ միայն զոհը, բայց մեր քահանաբեդը։ Գիտեսնենք, որ Հիսուսն է մեր միջնորդը։ Որ Հիսուսը գլա մեզի համար ոչ միայն զոհը, բայց միջնորդը մեր գոմեն եւ Աստծո գոմեն։ Իր զոհը մեր մեղքերը գմաքրե եւ մեզի գփրկե։ Եվ գիտենք, որ ինք այն պատճառով է, որ խաչը քնած եւ իր յանքը զոհեց մեզի համար եւ այրունը տապեց։ Անշուշտ գիտենք, որ հին ուխտին դակ գենցանիներու այրունը մեգումը չեր փրկեր, մեգումը չեր գնար ազատել, բայց մեզի գսորվեցնե, որ Երբ Հիսուս կուքա գտեսնենք եւ գիտնանք թե Հիսուսի զոհը իրապես մեր մեղքերը կմաքրե իր այրունովը։ Բայց գիտենք նաեւ որ արդեն մահը չի գրծավ իրեն բահել, բայց ինք հարություն արավ եւ հիմա գնստի Աստծո աջ կողմը եւ իրապես գլա մեր միջնորդը, որ մենք երբ մենք գաղթենք Հիսուս Քրիստոսի անունով, քան որ գիտենք որ ինքը գլսե մեր աղոտները եւ կպատասխանե։ Ուրեմն Հիսուս գլա մեր միջնորդը այս կերպով եւ գշարնագե Աստծո եւ մեր միջոցով մեզի իրարու բերել եւ մեր մեղքերը ներել։ Երկրորդ դեստենք, որ Հիսուս իբր մեր մեծ քահանաբեդը մեզի մեղքեն գազադե։ Այլևս մենք մեղքի ծառա բեջունին գլալու։ Ոչ միայն գմաքրե մեզի մեր անցյալ մեղքերեն, բայց նույնիսկ աբակայինալ գմաքրե։ Եվ գիտենք, որ այլևս մեղքը մեր յանքին վրա հաղթանակ պետ չէ ունենա, բայց մենք կնանք հաղթանակ ունենալ մեղքեն։ Ուրեմն երբ Հիսուսին գհետևինք, գիտենք, երբ Սուրբ Հոգին միջոցով, գիտենք, որ երբ իրեն գհետևինք, գիտենք, որ մեր մեղքերը կբաքսի ու կբաքսի մեր յանքին մեջ, եւ այլևս մեղքի ծառա պետ չունենք գլալու, բայց կնանք հաղթանակ գյանքը ապրիլ Հիսուս Քրիստոսով։ Ուրեմն այսպիսի երբով ալ մեզի շնորհ կուտա եւ օրդնություն կուտա Տերը։ Եվ երրորդ կտեսնենք, որ երբ Հիսուս մեր մեծ քահանաբեդն է, մեզի օրդնություն կուտա եւ ժառանգություն ալ կուտա։ Երբ հավատք ունենանք Հիսուս Քրիստոսին, կբաթկանենք իր ընտանիքին, կլանք մենք իր եղբայրները եւ քույրերը։ Գիտենք, որ ինքն է Աստծո միածին որդին, եւ գիտենք, որ ինքը պիտի ժառանգե Աստծո թագավորությունը։ Բայց երբ մենք իրեն կբաթկանենք, մենք ալ այս օրդնությունը կստանանք եւ այս ժառանգությունը կստանանք։ Եվ գաղթենք, որ Աստծո թագավորությունը կա միշտ դերունական աղոթքին մեջ, գաղթենք, որ իր կամքը լա, ինչպես երկիրը նույնպես երկրի վրա։ Ուրեմն կսպասենք, որ Հիսուս վերադառնա, գիտնալով, որ Իմենք ալ պիտի ժառանգենք իրեն հետ Աստծո թագավորությունը։ Ասի մեծ օրդնություն է, այո, բայց նաև մեծ բարդականություն մնե։ Քան որ հիմա գիտենք, որ մենք ենք Աստծո ժողովուրդը, մենք ենք Հիսուսին ընտանիքը եւ պետք է ապրենք այնպիսի կյանքը,
որ մարդիկ կտեսնեն եւ կգիտան, որ մենք Աստծո թագավորությանը կպատկանենք, որ Աստծո թագավորության քաղաքացի ենք եւ իրապես Հիսուսին կպատկանենք։ Ուրեմն գիտենք, որ նոր ուխտը հին ուխտեն շատ ավելի լավ է, քան որ ունենք Հիսուս, որ գլա մեր զոհը եւ մեր քահանաբեդը, որ գլա մեզի միջնորդ եւ իրապես օրդնություններ եւ ժառանգություններ գտա մեզի։ Գիտենք, որ անցյալին, որ Հիսուս մերավ մեզի համար եւ մեր մեղքերը մաքրեց եւ մեզի փրկեց, գիտենք իր կործը մեր ներկա գյանքին մեջ, որ երբ իրեն հետևինք, մեր գյանքը կմաքրե եւ մեղքը այլևս ուշ չունի մեզի վրա, եւ անշուշտ պիտի տեսնենք իր կործը աբակային, երբ ինք վերադառնա եւ մենք կժառանգենք Աստծո թագավորությունը իր միջոցով, քան որ ինքն է Աստծո միածին որդին, եւ մենք իրեն կպատկանենք եւ իրապես Աստծո թագավորությունը կժառանգենք եւ ունենք այս ամեն օրդնությունները Հիսուս Քրիստոսի միջոցով։ Դեր օրդնեցես։